ունեմ փաստեր, ունեմ ստորագրություններ եւ այդ մասին խոսենք ավելի ուշ։ Ներեցություն, գուցե ես չհասկացա։ Այո։ Դուք կարծիք այն ամենայնի ինչպես պահանջում ձեր ռեկավարություն ազատել է։ Այո, ռեկավարություն ազատել է։ Ռեկավարությունը Հայաստանի չի, չէ՞։ Աշխատանքից եկել են Հայաստանում։ Էսօր թողել է ֆիլանը էսօր թողել։ Անունը ազատ։ Ուրեմն հեռացել են աշխատանքից նրա համար, որը վերապատրել է Արմեն Միքայելյանը իրենց եկեղեցու եւ ընկերության ներսի կերտոտ ոնց ասած տեղաշորը հանեց դուրս հրապարակում այն ընդամենը դրա համար։ Իսկ ինչ գնահատական դեպքը կարծես ինչա։ Ուրեմն ես կատարված եմ կարանտան հետեւյալը մենք այսօր ադրությամբ ինչքան որ խոսացել ենք հայ ավետարանական եկեղեցու մասին։ Ուրեմն վերջի ժամանակ հաղորդումներից հետո ինձ դիմել են մի քանի քաղաքացի, որոնք կապված են եղել հայ ավետարանական եկեղեցու հետ։ Այնտեղ երմակա հիմա Գյումրիում դատական պրոցես, որը պահանջում են ավետարանական եկեղեցուց իրանց աշխատավարձը 27 միլիոն դրամի չափով։ Եկեղեցին աշխատացել է մարդուն և գցել է, գումարը չի տվել։ Ինքը ներկայացրել է ամբողջ փաթեթը, ոնց են իրեն Գյումրիում 5000 քառակուսի մետր հողատարած գնում շատ հեշտ։ Ինչ են արել, այս այդ փաթեթը իմ մոտ կա, հիմա դա ուսումնասիրությանը եւ միանշանակ մենք ուղարկել ենք իրավական մարմիններին այդ հանգամանքը։ Միանշանակ այո։ Դրա հետ մեկտեղ Գյումրիի պատասխանատուներից մեկը ծրագրով նախատեսված բարեգործությունը անվանական, որը պետք է տրվեր քաղաքացիներին, ինքը գումարները մասը յուրացրել է մոտավորապես 19000 դոլարի չափով, հետո վերադասել է 10000 դոլարը ընկերակցության ղեկավարին և նա պայմանավորվել են, եթե նա աղմուկ չի անի, սրանով կբավարարեն, բայց այդ գումար ինքը իրանքություններ տնօրինելու, քանի որ դա նպատակային բարեգործական կրմեր անվանական մարդկանց, պետք է գումարները տրվել մարդկանց, մարդկանց դա չի տրվել։ Պաստորը տնօրինի կողմից այդ 10000 դոլարն էլ է յուրացրել, ու ինչով և ինքը փակել է այն հանցագործությունը, որը կատարված է եղել։ Ու դրա հետ կապված բազմիցս այդպիսի դեպքեր կան ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքում։ Կա եղվարկում դատական պրոցես, որտեղ ավետարանական ճյուղի բարեգործական ծրագրերը բաժանելու տեղը գյուղերում հայտնամա վաճարկի։ Այդ բոլոր փաստաթղթերը, եթե հանրություն կա, ցանկացած զանգվածով լրատվամիջոցը մենք կարող ենք մեր մոտ պատճանանել տրամադրել ձեզ պատետով։ Դուք էլի խնդրում ներկայացեք մի փոքր, առաջին անգամ եք նկատում ապօրինի գործողությունը, որ հերթական, չգիտեմ, կրոնական կազմակերպությունը բիզնես շահեր հետապնդող գործողությունը իրականացնում։ Ոչ մի այս անգամ բաժակը, այսպես ասած, վերջին կատիլներ։ Իմ մոտ բաժակը վերջին կատիլ չի, իմ մոտ ծով համբերություն կա եւ ոչ թե կատիլի, այլ հոսք ջրի տեղ ունեմ։ Եվ ես պետք է այս հարցը պայքարեմ իմ կյանքի գնով նույնիսկ մինչև վերջ, այսինքն ապահովություն պիտի լինի, բայց ցավով պիտի ասեմ, որ Հայաստանում այսպիսի մարդու իրավունքների խոսքի ազատության ոտնահարում կա և մինչև այսօր հաջողության է պսակվել և դրա համար շարունակում են, ինչու, որովհետև ամբողջ լրատվական միջոցով պարոն Ամարյանը ցույց տվեց 4 աշխատանքային գրքում մի հոգու, որ քաղաքացիական բանը ոտնահարում է մարդու իրավունքների, և այսօր արդեն 13 հոգու։ Խնդրում եմ դուք արեք եզրակացությունը, թե ուր ենք հասնելու, ինչ ենք անելու։ Եվ ասեմ, որ ոչ միայն այս հանգամանքներն են, դիմումից մեջ նաև գրված է Քյունետ ծրագրի մասին, որ եկեղեցում ճամբարի մի կոմը ճամբարի դասերն են ուսուցիչներին սովորեցնում երեխեքին ինչ պետք է արվի Փառք Աստծո, Աստծո Փառքի համար և երեխեքի զարգացման, մյուս կողմը մարդիկ բիզնես են բացատրում, թե Քյունետ ծրագրով ինչպես կարող են հարստանալ։ Հաջորդը, մարդու իրավունքների մասին խոսեցի, սեռադաստիարակության մասին խոսեցի, ընդհանրապես ընդունված չի, դուք չեք տեսել որևէ մի եկեղեցու պաշտոնյա, ձեռնադրյալ մանավանդ եպիսկոպոս, որ շատ ներքին խոհանոցը բարձրաձայնի, որովհետև ընդհանրապես եկեղեցին իր մեջը հարցեր է լուծում, ուրեմն ոչ թե նոր է սա, բավականին երկար ժամ, մոտ 3 տարվա պատմություն ունի, ես չկարողացա ոչ մի կերպ մեր ղեկավարության միջոցով հասնել որևիցե մի փոքր արդյունքի, որպես իրանք ասենք հավատացյալներ, ես ամենաքիչն եմ ասում, նրանք պարտավոր էին ներողություն խնդրել մեր համայնքի այն մարդկանցից, այն ծնողներից, որոնց առանց զգուշացնելու տարել եւ սեռադաստիարակության խառը
տղա աղջիկ լծրել են, հա, ու սկսել են սերադաստիրակությունը բացատրել։ Շատ կներեք, մեր համար ընդունելի չի սա։ Եվ մենք բարձրացանել ենք։